Հարգելի գործընկերներ, ինչպես խոստացել էինք, այսօր մենք պետք է ներկայացնենք այնպիսի ծրագիր, որը շատ կարևոր է և, ինչպես ես նշել էի, հեղափոխական է լինելու Հայաստանի կյանքում։ Մենք բոլորս գիտենք, որ մենք աղքատ երկիր ենք և տառապում ենք վարկերի տակ։ Դրանից բացի, այդ աղքատությունը տարածել ենք ամբողջ մեր ժողովրդի վրա։ Այս աղքատ հոգով կառավարությունը կարող էր օգտվել տարածաշրջանային խնդիրներից և լուծել այս հարցը գոնե 8 տարվա ընթացքում։ Բայց այս կառավարությունը դա փոխարինեց ավտոբուսների մեջ պարելով և հրապարակներում անհասկանալի համերգներով։ Բայց մենք շատ ուշադիր ենք լինելու այս հարցի նկատմամբ, ոչ թե պետական բյուջեն լցնելու ենք սեփական գրպանները, այլ ամեն ինչ անելու ենք, որ լցնենք մեր ժողովրդի գրպանները։ Դրա համար ես ուզում եմ ներկայացնել, ինչ քայլեր մենք ունենք անելու։ Առաջին հերթին մենք քայլեր ունենք անելու, վերացնենք ամոթալի ծայրահեղ աղքատությունը մեր երկրում։ Դուք պատկերացնում եք, մեր երկրում կան սոված քնող երեխաներ։ Մեր շատ հայրենակիցներ ընտրություն չպետք է կատարեն դեղ թե սնունդ գնելու մեջ։ Այս հարցերը ես համարում եմ իմ պատվի խնդիրը։ Մենք պետք է ամեն ինչ անենք, շատ արագ այս հարցերին լուծում տանք։ Դրա համար ունենք կոնկրետ ծրագրեր, որոնք մենք ներկայացնելու ենք մեր ժողովրդին, և ես վստահ եմ, իմ ասած 24-ժամյա աշխատանքի ռեժիմով մենք կարող ենք կարճ ժամանակում ունենալ առանց աղքատության երկիր։ Հիմա Նարեկ Կարապետյանը կներկայացնի ներկա իրավիճակը և շատ արագ դա հաղթահարելու պրոցեսները։ Շնորհակալություն խոսքի իրավունքի համար։ Կուզեմ ներկայացնել Հայաստանում աղքատության արդի վիճակը։ 2018-ի աղքատության թվերը համեմատելով 2024-ի հետ, 6 տարվա ընթացքում այս իշխանության կառավարման, մենք տեսնում ենք ըստ մարզերի։ Տավուշի մարզ՝ 25%-ից աղքատությունը աճել է և դարձել է 39.9%, համարյա 40%։ Վայոց Ձորի մարզ, Ջերմուկի դեպքերից հետո 18%-ից աղքատությունը աճել է և դարձել է 30%։ Շիրակի մարզ, աղքատությունը հասել է 43%-ի, ամենաաղքատ մարզը։ Կոտայքի մարզ, գների թանկացման արդյունքում 22%-ից 6 տարվա ընթացքում 18-24 թվականներին աղքատությունը հասել է 24%-ի։ Գեղարքունիքի մարզ, 22%-ից գների թանկացման և սոտքի դեպքերի արդյունքում աղքատությունը 22%-ից հասել է 27%։ Եվ Արմավիրի մարզ, գների թանկացման արդյունքում աղքատությունը 25%-ից հասել է 27%։ Նույն ժամանակահատվածում հարևան երկրները երկու անգամ նվազեցրել են աղքատությունը։ Հայաստանում աղքատության նվազում միայն մայրաքաղաք Երևանում և շրջակայքում է։ Ինչպե՞ս ենք հաղթահարելու աղքատությունը Հայաստանում։ Ստեղծվելու է աղքատության հաղթահարման հիմնադրամ, որտեղ ներդրում են անելու փոքր մասով պետությունը և մեծ մասով տարբեր հիմնադրամներ և գործարար աշխարհի մեր գործընկերները։ Դրա արդյունքում ծայրահեղ աղքատության մեջ գտնվող մեր հայրենակիցները, որոնք շատ դեպքերում այսօր ամբողջ ընտանիքով ստանում են պետությունից ընդամենը 20-ից 30 հազար դրամ աջակցություն, 5 հոգանոց ընտանիքը կստանա աղքատության հաղթահարման հիմնադրամից 150 հազար դրամ աջակցություն ամսական, որը թույլ կտա նրանց դուրս գալ աղքատությունից։ Շնորհակալություն։ Հիմա ես ուզում եմ հայտարարեմ, որ մեկ շաբաթ հետո մենք հայտարարելու ենք մեր հաջորդ շատ հետաքրքիր ծրագիրը, որի անելու հնարավորությունը, վստահեցնում եմ, մենակ ունենալու է մեր կառավարությունը։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան։